Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք փաստաբան Արցախյան 3 պատերազմների մասնակից, այժմ Խոյ համայնքի ղեկավարի թեկնածու Գուրգեն Գրիգորյանին։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ հրավերին։ Պարոն Գրիգորյան, մինչ թիմ այս աժոտաժին անցնելը, խոսենք Արցախյան 44-օրյա պատերազմի մասին։ Դուք մասնակցել եք, կամավոր մեկնել եք ձեր ջոկատով 44-օրյա պատերազմին և տեղում իրականացրել եք ռազմական, հա, գործողություններ եք իրականացնել, մեր զինվորներին եք աջակցել։ Այս պարոն Գրիգորյան, շատ կարճ կուզենամ խոսենք, թե ինչու ունեցանք այն, ինչ ունենք այսօր։ Նախ կներեք ասեմ, սկզբից մեկնել եմ իմ լավ ընկերոջ Վաղամեր Ռիթմեր հերոսներից, Սևովազների Ռամանատար Ռուստամ Գասպարյանի հետ, հետ Սևովազների ջոկատի հետ միասին։ Պատերազմի պարտությունը միանշանակ ես չեմ կապում, ոչ սենքի հետ, ոչ ունեցած հնարավորությունների, որտև երեք պատերազմում էր զենքի, զինամթերքի առավելությունը թշնամին միշտ ունեցել է, իմ բախտը այդ առումով հրամանատարների առումով միշտ դերել է, 5-րդ բրիգադում եմ որպես զինվոր ծառայել, գիտեք, հրամանատար եղել եմ Ավել Գրիգորյանը, և ասեմ ձեզ, մնացած հրամանատարների անուններն էլ չտամ, որոնք բոլորն էլ լեգենդներ են, և այդ առումով ինչու հաղթեցինք նույն հարաբերակցությունները ունենալու, որտեղ ունեինք կանք, ունեինք միասնություն, ունեինք հաղթելու ցանկություն։ Այս անգամ չունեինք հաղթելու ցանկություն։ Մենք հաղթելու ցանկություն ժողովուրդը ուներ, բայց այնինչ կատարվեց, դա մեղմ ասած դավաճանություն էր ամբողջ ազգի նկատմամբ։ Ես բարերի մեջ… Այսինքն միտումնավոր գնացինք պարտության։ Այդ հարցը որպես իրավաբանի ես միանշանակ այդպես չեմ պատասխանել, միայն կարող եմ ասել, որ պատերազմից վերադառնալուց հետո նոյեմբերի 13-ին, երբ որ արդեն իսկ դիրքերից իջել ենք, կազմավորել ենք փաստաբանական խումբ, նոյեմբերի 20-ին արել ենք հայտարարություն, իսկ դեկտեմբերի 2-ին արդեն դիմում է ներկայացվել գլխավոր դատախազի անունով, որ հետաքննեն պատերազմի հետևանքները, եւ պատերազմի հետևանքները ոչ թե հետաքննեն, թե ԲՀԿ-ն ինչի չգնաց, Վանեցյանը ինչու հետ եկավ, այլ կոնկրետ փաստերը, թե ինչ է արվել պատերազմից առաջ, ինչու էր զինվորը պատերազմի այդ նախազգուշացումները ստանալուց դեր զորանոցում քնած պատերազմի օրը, ինչու չէր տեղափոխված հրետանին և հոբ համակարգը։ Այ երբ որ այդ հարցերի պատասխանը կտրվի, ես ասեմ, վստահաբար այդ հարցերի պատասխանը տրվելու է, և շատ եմ վախենում հետագայում, երբ որ այդ հարցերի պատասխանները տրվի, սա 2018-ի թիվը չէ, երբ որ ընդամենը մարդկանց մեղադրեն, ինչ-որ բյուջետ հալանելու մյուսի, այստեղ կան մեր հերոսների գերեզմաները, որոնց համար պատասխան տալ է պետք, ես հին ու նոր իմ համար նույն հարթության վրա է, այսինքն հին ու նոր ասացը մի քիչ կներեք Վանոշևը, որ իմ արտահայտությունները չդիտարկվի, թե ես ինչ-որ հին եմ պաշտպանում կամ նոր, արդեն սկզբան է ասել եմ, այս իշխանությունից հինը չկա և արդեն իրենք հին են, 4 տարի իշխանություն ունեն։ Պարոն Գրիգորյան, դուք նշեցիք, որ այնուամենայնիվ տեղի է ունեցել դավաճանություն, որի արդյունքում ունեցանք այն, ինչ ունենք այսօր, ով է դավաճանել զինվորին։ Ես որպես իրավաբան ասում եմ, դրա հարցի պատասխանը պետք է տա… Նկատի ունեմ երկրի ղեկավարությունը, Գենշտաբը, սպայական կազմը… Նախաքնությունը, այն պետական լիազոր մարմինը, միայն կարող եմ արտահայտվել որպես իրավաբանի, չեմ կարող որպես իմ իրավաբանի կարգավիճակից լինելով ավել բան պատասխանել, պետք է տա նախաքնությունը, և նախաքնությունը այդ հարցով
պետք է ոչ թե նրա համար, ոչ միայն նրա համար, որ պատասխան տանան զորվածներ եւ կորցած հայրենիքի համար, այլ պետք է պատասխան տան ապագա սերնդի համար, որ նույնը չկրկնվի։ Արդեն մենք ցավոք սրտի ազգ ենք, որը ոչ միայն ուրիշների սխալներից ոչ մի բան չի քաղում, այլ սեփական սխալներից ոչ մի բան չի քաղում։ Դրա պատասխանը պետք է տարվի, որպեսզի հետագայում նույնը չկրկնվի։ Պարոն Գրիգորյան, մենք խոսում ենք, ես ձեզ ներկայացրեցի որպես նաև Խոյ համայնքի ղեկավարի թեկնածու, առաջիկայում հաշվածորեն հետո լինելու են թիմ ընտրություններ եւ քաղաքացին ժողովուրդը որոշելու է իր քվեով, թե ով է ընտրվելու, հա, առհասարակ տարբեր մարզերում են լինելու։ Պարոն Գրիգորյան, որպես թեկնածու կուզենայի նաև ձեր դիրքորոշումը արտահայտեք ներկայիս իշխանությունների վարած քաղաքականության առումով բոլոր ասպեկտներով նկատի ունեմ։ Ուրեմն ձեզ ասեմ, որպես եւ տրվալ համայնքում բնակվող քաղաքացի, հիմա էլ ղեկավարի թեկնածու, ես կարող եմ մեկ բան ասել, շատ վատ վերաբերմունք ունեմ այն քաղաքականությամբ, որ իրականացվում է մեր իշխանությունները, եթե կարելի այդպես ասել, որովհետեւ ինչ է կատարվում, նայեք, ահագնացող թանկացումները։ Ես հիմա մեկ հարց եմ։ Դա թանկացումները կապում են միջազգային շուկայում ընդհանուր թանկացումների հետ։ Ես ի նկատի չունեի բնամթերք ընդհանրապես որ խանութներում, այլ այստեղ նայեք, թանկացումները եւ այն հնարավորությունները, որ ես կոնկրետ համայնքից, որը յուղերից է բաղկացած, յուղաբնակ են բնակցությունը, այդ առումով ավելի շատ խոսեմ, ես կարող եմ մեկ բան ասել, ընդհանրապես ոչ մի քաղաքականություն չի արվում յուղացու վիճակը բարելավելու համար, ես դա չեմ տեսնում։ Պարատանույթը այսօր շուկայում արդեն 12-16,000, արդեն 18,000-ի մասին է խոսքը գնում, համոզված եմ, որ բուժանութերն են թանկանալու, ջրային ռեսուրսները հեսա 2-3 ամսվա ընթացքում, հետո արդեն սկսվելու է ջրային ռեսուրսի խնդիրները, ամեն տարի տեսնում ենք մի բան, ինչ առաջում է եղել, նույնն էլ վերջի 4 տարիների ընթացքում, նույն ճանապարհներն են փակվում, ամռանը երբ որ ջուր չկա, նույն մթերման ժամանակ աշնանը նույն ճանապարհներն են փակում, յուղացին աշխատում է եւ ձմռանը մնում է կոտրված տաշտակի առջև։ Ես այդ առումով ասեմ, ուսումնասիրել եմ բոլորի այն նախընտրական ծրագրերը եւ ընդհանրական մեկ բան եմ տեսնում նորից, բրենդ ասֆալտ, բրենդ դպրոցի պատեր ներկել, բրենդ, չգիտեմ, գեղեցիկ լուսավորություն կանեն, բայց ոչ մեկ չի խոսում յուղացուն պահել գյուղում, յուղացուն հարստացնելու մասին, ջրային ռեսուրսների խնայման մասին, որը այն տարածաշրջանը, որը տեղ առաջադրվել է, ամենակարևորներից մեկն է։ Եվ անհասկանալի մեկ բան կա, հիմա ուսումնասիրությունները կատարվում են, պարզվում է, որ այս տարվա հունիսի 20-ի ընտրություններից հետո մինչ այժմ շուրջ 1530 ընտրող ընտրացուցակներից բացակայում են, դա թե դրա թիմը, դա թե ընտրական ցուցակների հետ է կապված, թե այդ 1530 անձնավորությունները պլյուս 30% մինչև 18 տարեկան քաղաքացիները լքել են այդ համայնքները, դա դեռ ճշտելու հարց է, դրա մասին ոչ ոք չի խոսում եւ ես մինչ մեկ եւս հարցազրույց եմ տվել եւ հիմա էլ եմ ասում, նամավանդ ոչով իշխող կուսակցության ներկայացին հրավերն բանավեճի, այդ հարցերի պատասխանը տալը եւ տեստականը, ինչպիսի տեստական կա գյուղացին գյուղում պահելու, այ մեծ տիվեն կազմում չամուսնացածները, ինչ պայմաններ է ստեղծվելու, ինչ պայմաններ է ստեղծվելու գյուղացուն ապրելու համար, թե չէ խոսել գեղեցիկ, բոլորի ծրագրերը շատ գեղեցիկ են, իմն էլ բոլորին էլ գեղեցիկ է, բայց չեմ տեսնում դա,
Գյուղացուն հողին պակապել էր պետք իր բնակավայրը։ Բայց պարոն Գրիգորյան, նույն գյուղացիները ընտրեցին, չէ՞, Նիկոլ Փաշինյանին եւ նրա ղեկավարած։ Ասեմ ձեզ, իա շատ հետաքրքիր մեթոդիկա է հիմա կիրառվում, ես անձնապես ասում եմ, այնպիսի մի պահա ստեղծվել, որ գյուղերը շատ մոտ են, կամ ընկերական, կամ բարեկամական, կամ չգիտեմ, բան կապերի մեջ են բոլոր թեկնածուները, եւ թեկնածուներից ոչ մեկի դեմ ես անձնական ոչինչ չունեմ։ Եվ այս ընտրապայքարի մեջ ես մտել եմ հատուկ նրա համար, որ տեսնում եմ, որ ամեն ինչ գնում է դեպի կորցանում։ Հատուկ դրա համար, թե չէ ես աշխատանք էլ ունեմ, ամեն ինչ էլ ունեմ, հաստատ այդ գլխացավանքը ինձ պետք չի, հաստատ։ Զուտ այն առումով, որ տեսնում եմ, որ հայրենիքը կործանվում է։ Այ շատ կուզենայի, որ այ վերջի հայտարարությունը 2 օր առաջ Սոչիում եղած հայտարարությունների ժամանակ դրանից հետո, երբ որ ճանապարհներ են բացվում, խոսակցությունը գնում արդեն Գյումրու ճանապարհն է բացվում, Արմավիրում պիտի բացվի, այսօր ռադիոյով լսում էի, որ արդեն Երասկից են ճանապարհ ուզում։ Ես ուզում եմ հասկանամ մեր իշխանական թեկնածուն, հատկապես որ ասում եմ, անձնապես իմ հրամանատարի տղան, տղան շատ հարգում եմ, բացի դա էլ հազարձևով կապված ենք, ես ուզում եմ հասկանամ, դա իր անձին չի վերաբերվում, այլ ես ուզում եմ հասկանամ այն անձին, որ կողքը կանգնածեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության, ինչպես են տեսնում այդ ապագան, եթե այդ անձիկ, որոնք կանգնած են քաղաքացիական պայմանագրի կողքը եւ շատ շատերը այն, չգիտեմ, ոնց ասեմ, իմ կողմից համենայնպես չէ, բայց 2018 թվականի իբր հեղափոխության կողմից մերժվածները, որ ծայրից ծայր ոչ միայն մեր մոտ, այլ մնացած տեղերը ընդգրկված են քաղաքացիական պայմանագրի ցուցակներում, ես ուզում եմ հասկանամ, նրանք գնում են այդ ընտրության, ստորագրեն այդ բիզին դիրի տակ, չէ՞ որ այդ, երբ որ գնում են դրանով, բանի, որոնց հետ են, նույնպես ասեմ, մեծ հարգանք ունեմ շատ-շատերի, շատ-շատերի հետ անձնական շփում, մտերիմ հարաբերությունը, բայց պետք է մի բան լավ հասկանամ, որ այդ բիզին դիրի տակ են ստորագրում, գնում են եւ վաղում իսկ նորից պատասխան են տալու եւ քաղաքացիական պայմանագրին իր ապագա կոչածով, այն ապագայը, որ ենք են տեսնում, դա բիզինդիրի ապագան է, իմ կարծիքով փորձ են անում դա այդ պարտավորությունները քցել ուրիշների վրա եւ գնալը։ Պարոն Գրիգորյան, տեսեք, դուք նշեցիք, որ ներկա իշխանությունը ոչ մի քաղաքականություն չի վարում, գյուղացու վիճակը բարելավելուն ուղված։ Կոնկրետ ձեր ծրագրում ի՞նչ եք առաջարկում։ Ես ծրագիրս ներկայացնելուց ասել եմ ու հանդիպումների ժամանակ մեկ բան եմ նշում, որ ընդհանրապես ես չեմ զբաղվելու նախապես դպրոցներ, չգիտեմ ինչ, ինձ այդ դպրոցը պետք չէ, որտեղ պետք է սովորեցնեն հայկական լեռնաշխարը Անատոլիայով, դա ինձ անհրաժեշտ չէ։ Սկզբից ես ասում եմ, գյուղացին պետք է հարստանա, գյուղացին պետք է լինի, գյուղացու երեխան պետք է լինի հայրենասեր, այդ ոգով դաստիարակվի, խելացի դաստիարակվի, և նոր այդ դպրոցը պետք է, գեղեցիկ պատերով դպրոցը, որտեղ Անատոլիան սովորեցնում Արևմտյան Հայաստանի տեղը և կորցած հայրենիքի ամեն մի գյուղը անվանում են ադրբեջանականները, այդպիսի դպրոցը ում է պետք, եթե պետք թուրքերեն սովորացնեն, թուրքական հոգեբանություն սովորեցնեն հայկական իրականության մեջ։ Ես ուղղակի հարց եմ ուզում տամ, արդյոք այն տղաները, որ այսօր, չգիտեմ, ասում են տեխնոլոգիաների կիրառումը տարբեր են, թե ինչ մեթոդիկա են կիրառում, դա էլ զարմանալի է, երբ որ մեկ պաշտոնի համար խոստանում են 10 մարդու, այսինքն նույն խաբելու մեխանիզմը ժողովրդին, ասում են 10 մարդու խոսք են տալիս մեկ պաշտոն, աշխատեք այդ պաշտոնը ձերն է, բոլորը գիտեն, 10 հոգի գիտեն մեկ տեղի համար, որ իրենք աշխատել են, ասենք, ղեկավարի տեղակալ,
բայց մեկ պաշտոն է, մեկ պաշտոն։ Օրինակ կոնկրետ ձեր գյուղում արդեն այդ պաշտոնները։ Այո, եթե ասում եմ, ըստ ինչպես ինքն է սիրում ասել, ըստ օթուն կախված լուրերի, պարզ է, որ ինֆորմացիան հասնում է, ոչ մեկ բան չի ասում։ Նախապես պաշտոններ են բաժանում։ Այո, պաշտոնները նախապես բաժանում են, մեթոդիկան սկզբից այլ էր, որ դրել ես աշխատել ուրիշի համար, հետո մեթոդիկան փոխվեց այլ բանով, որ այս գյուղի հետ թեկնածուն լավ է, եթե ինքը այստեղ հաղթի, բյուջեն ամբողջությամբ կուղղվի այստեղ, այսինքն դուրս է գալի։ Այսինքն վարչական ռեսուրս է կիրառվում։ Դա վարչական մոնոպոլիայի ուժեղ ծրագիր է իրականացվում, որից քաղաքացիական պայմանագիր կուստակությունը շատ ու հզոր է։ Այստեղ ես իրանց գովելու բան ունեմ։ Բայց ժողովուրդը կխափնվի այդ։ Ժողովուրդը այդպես էլ խափնվում է։ Ասենք դուք պատկերացրեք, ամեն ինչ գործած, հիմա էլ հասել է նրան, որ ասում են, այ տեսեք, բյուջեն գալու է ձեր գյուղ, այ չլինի բյուջեն գնալու է։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, այս ժողովուրդը ոնց են պատկերացնում, ոնց կարելի է մի գյուղի բյուջեն վերցնել, տանել մյուս գյուղի բյուջեն, խափել այդ աշկյան, խափել ժողովրդին, ըստ օթում կախված լուրերի, ասում են բյուջեն ձեր գյուղի համար լավ կլինի։ Իսկ կոնկրետ թեկնածուների միջև, ինչ որ դուք նշեցիք, որ բոլորի հետ էլ լավ հարաբերություն ունեք, սակայն ստվերային կերպով ինչ որ այսպես խնդիրներ առաջանում են թեկնածուների միջև։ Խնդիրներ չեն առաջանում, խնդիրներն այդպիսին են, ասում եմ, ինչ պայքարագնում, ներկայացվում է, հաղթած է այս մարդը, ասում ենք լավ, որ հաղթած է, բայց ամեն ինչ ժողովրդի մոտ իմիտացիա է։ Իմիտացիա, ասում ենք լավ, որ հաղթող մարդը չի գնում նման քայլերի, այսինքն մարդը տեսնում է խնդիր ունի, որ գնում է նման քայլերի, չէ՞, հաղթող մարդը հանգիստ նստում է, մեկը հաղթած է, ոչ թե ասում է բյուջեն, ասենք տարական բան է, էլի հասկանալու ոնց կարելի, ասենք վերցնել դողս գյուղի բյուջեն, տանել աղավնատուն գյուղ, դա անհնարին է, չէ՞, անհնարին, բայց ժողովրդին ասում են, դա կլինի այդպես, դե արեք հավատացեք, հասկացեք ինչ, այ մեր գյուղում եթե այդքան ձայն չտանք, մեկը անցած է, այդքան ձայն չտանք, մենք վաղը խնդիրներ կունենանք։ Ժողովրդը դրա, բայց մարդիկ պետք է հասկանան, ի սկզբանե եթե խափում են, հետո խափելու են, եւ ծրագրային տարբերություններ եմ ասում, ես շեշտադրումը դրել եմ, որ գյուղացին պետք է լավ ապրի, գյուղացին եթե լավ ապրի, իր գյուղին տեր կկանգնի, այս արտահոսքը Հայաստանի ահագնացող, հագնացող, եւ ուզում եմ մեկ բանը շեշտել, մեկ բար հրավիրում եմ, ասում եմ, պարտավոր ոչ թե բանը, այլ եթե մեկը գտնում է, որ ես կամ մյուս թեկնածուն, Հովսեփյանը, չգիտեմ, կամ Հովսեփյանն է մտածում Մեխակյանը, կամ ես եմ մտածում Մեխակյան, կամ արժան, այլ այդ ընտրողների համար ասում եմ 23000, չգիտեմ, 800 կա, 681 ընտրողից մնացել է 22000 91 ընտրող, 4 ամսվա այդ տարբերությամբ, դե ոնց է եղել, չգիտեմ, դա էլ անհասկանալի ինչ-որ վիճակ է, այ ուզում եմ ասեմ, գան նստեն, ասեն, ճանապարհները եթե բացվում է Թուրքիայի հետ, այդ գյուղացին, որը ոչինչ չունի, եւ այդ համատարած այս թանկացումների շրջանում չեն խոսում տրակտորի պարկի մասին, չեն խոսում մթերման, արտահանման մասին, չեն խոսում, խոսում են դպրոցի, մանգապարտ, այն ինչը տեսանելի է, բայց մարդը դրան չի, այ մարդը ընտանիքը պետք է ապրի։ Մենք խոսում ենք առաջին հերթից ջրից, որի ռեալ հնարավորությունը դա ասել, թե փողի հետ կապ ունի, ոչ, միջոցներ, հիմա ինչ-որ միջոցներ են նսխվում, այս վերջին շրջանում ինչ-որ արագ լույսային ինչ-որ բաներ, էֆեկտներ փոխվում են, չգիտեմ ինչ-որ միտեղ բան արվում, ու պատճառաբանությունը ներկայացնում, այսքան հնարավորություն են տրվել, որ արագ անենք, թե չէ բյուջեն հետո միանում է, չենք կարողանալ, ու ժողովրդը դրան հավատում։ Ամենացավալին գիտեք որն է, ժողովրդը էլ ոչ մեկ հարց չի տալու, այ եղբայր, հիմա որ եկա մի քիչ հետո, արդեն գարունը բացվա, ես մի շարք խնդիրների առաջ եմ կանգնելու, որը հենց մինչև եկող ամիս, եկող տարի, կներեք, եկող տարի աշուն, ընտանիքով արտագաղթելու է, դա ինձ պետք է, ինչքան որքանով է պետք։
Շատ շնորհակալ եմ ձեզանից, պարոն Գրիգորյան, մաղթում ենք ձեզ և ձեր թիմին հաջողություն ընդհանրապես։